քվեարկության ներդրում կառավարության կողմից ներկայացված հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիայի կամընտիր արձանագրությունը կից հայտարարությամբ վավերացնելու մասին օրենքի նախագիծը քվեարկություն Կոմ 63 դեմ 26 ձեռնպազրով որոշում ընդունվել է, խնդրեմ պարոն Մինասյան։ Մեր քվեարկությունը պայմանավորված էր նրանով, որ ոչ թե կամընտիր արձանագրության վերաբերյալ էր վերաբերմունքը, այլ կառավարության դիրքորոշման, որովհետև շատ լավ հնարավորություն ու առիթ էր, հատկապես Ադրբեջանի կողմից իր սանձարձակ պահվածքին համարժեք նաև նման հայտարարությանը համարժեք արձագանք տալու տեսակետից և ևս մեկ անգամ փաստում ենք, որ Հայաստանի գործող իշխանությունը շարունակում է խուսափողական վարքագիծը Արցախի Հանրապետություն բառակապակցությունը օգտագործելու ուղղությամբ։ Հերիկնաս Տիգրանյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ուզում եմ տեղեկացնել, որ գլխադասային հանձնաժողովում կամընտիր արձանագրությունը քննարկվել և հավանության է արժանացել այն տեսքով, պաշտոնապես, որը ստացել ենք կառավարությունից, և ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում քննարկվել է նաև պաշտոնապես ընդունված տարբերակը։ Մեզ համար շատ կարևոր է, որ այս կամընտիր արձանագրությունը վավերացնելով Հայաստանը կատարում է ևս մեկ միջազգային հանձնառություն, որը ստանձնել էր 2010 թվականից, այս կողմ մենք ունեինք պարտավորություն չկատարված, հետևաբար ես գոհունակություն եմ հայտնում, որ մեր գործընկերները դրական քվեարկությամբ վավերացրեցին այս կամընտիր արձանագրությունը, իսկ բովանդակային քննարկման համար կար մեծ հնարավորություն դիտեղ և պատեհ պահ գլխադասային հանձնաժողովում ասելու և անելու բոլոր բովանդակային դիտարկումները։ Զարուհի Բաթյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես պարզապես չէի կարող խոսք չվերցնել։ Հարգելի գործընկերներ, այս կոնվենցիան ստորագրվել է 2007 թվականին, երբ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը պարոն Աղվան Վարդանյանն էր, և ես այդ ժամանակ որպես երիտասարդ ակտիվիստ հասարակական կազմակերպության կողմից մասնակցել եմ կոնվենցիայի ստորագրմանը, և սա կարևոր իրադարձություն էր Հայաստանի Հանրապետության համար, և 2010 թվականի կոնվենցիան վավերացնելուց հետո Հայաստանի կառավարությունը 8 տարի ժամանակ ուներ այն վավերացնելու, կամընտիր արձանագրությունը վավերացնելու այն տեսքով և այն տեքստով, որը որ մշակել էր և որը որ նպատակահարմար էր գտնում և ցանկանում էր։ Ցավոք դա տեղի չի ունեցել և ընդամենը 15 տարի անց մենք ունենք հնարավորություն այս արձանագրությունը վավերացնելու։ Այն ամենակարևոր և ամենաուժեղ մեխանիզմներից է կոնվենցիայի իրականացումը երկրում մոնիթորինգ անելու համար, ուստի և ես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին և մեզ բոլորիս շնորհավորում եմ այս առիթով, շնորհակալ եմ։